Բարի լույս, այսօր սուրճի երկրորդ գավաթը Հովհաննես Թումանյանի թանգարանի տնօրեն Նարինե Թուխիկյանի համար է։ Բարի լույս, Տիկին Թուխիկյան։ Բարի լույս, բայց երրորդ գավաթը ինձ համար։ Ահա, դուք հասցրել եք այդքան։ Այո։ Ժամը քանիսին առաջինը։ 6:40 անց, 6:40 անց։ Այդքան վաղ եք արթնանում։ Այո։ Ամեն օր եմ արթնանում։ Գրեթե լինում են օրեր, որ 7-ի մոտ, բայց առանց զարթուցիչի օգնության ինքնուրույն արթնանում եք։ Իսկ երբ եք քնում։ Շուտ եմ քնում։ Դեռ 8 ժամը 11-ի մոտ էր, չեմ դիմանում էլ ավելի երկար, չեմ դիմակայում օգնությանը։ Այսինքն սկսում եք առավոտը սուրճով, դառը, թե ոչ, առավոտը սկսում եմ երացրած ջրով։ Հատուկ կարողակարգ է սննդային։ Այո, այո։ Օրգանիզմը կարծում եմ մաքրելու լավագույն միջոցներից մեկը։ Այնուհետև Եթե սնունդ ընդունելու կամ ըմպելիք ընդունելու մասին է, հետո արդեն սուրճի եմ անցնում, սուրճերի եմ անցնում։ Քանի բաժակ է ստացվում ամբողջ օրվա ընթացքում։ Նայած թե երբ պիտի դուրս գամ տանից, ամբողջ օրվա ընթացքում, հա, 4 հավանաբար, 4-ից 5։ Նախաճաշ։ Ոչ։ Չունեք նման սովորություն, թե չեք կարևորում։ Չէ, պահանջ չունեմ նախաճաշելու։ Բայց ասում են առողջ նախաճաշը նաև առողջ օրգանիզմի գրավականը։ Տարբեր դպրոցներ տարբեր բաներ ասում են։ Ամեն դեպքում մենք հայերս առանձնապես նախաճաշը սեր չենք։ Այո, բայց սուրճի հետ անպայման թխվածքի մի փոքրիկ կտոր պիտի լինի։ Խաղցրավենիք։ Սուրճից հետո կամ սուրճի ընթացքում ինչ եք հասցնում անել։ Մարդիկ կան, որ այդ ընթացքում հեռուստացույց են դիտում, համացանցում նորություններին են ծանոթանում, ճաշ են պատրաստում։ Այդ վերջինը։ Առավոտյան։ Վերջինը, այո, հեռուստացույց էլ չեմ նայում առավոտները զուտ ժամանակի պատճառով։ Լուրերին հետևում եմ արդեն 9-10-ի մոտերքը, բայց ոչ այդ, ավելի կենցաղային գործերով եմ զբաղվում։ Գործընկերների հետ ինչպես եք սկսում աշխատանքային օրը, այսինքն հատուկ ժողով, թրուցքաժողով, անդիպում։ Ոչ միշտ, լինում են օրեր, որ անպատճառ այդ թրուցքաժողով, այսպես ասած, կարճ հավաքը տեղի է ունենում, երևի շաբաթը 1 կամ 10 օրը 1, որովհետև դրա անհրաժեշտություն ամեն դեպքում կա։ Եթե այսպես մի փոքր այլ անկյունից նայենք թանգարանային գործը, դա սպասարկման ոլորտ է։ Մենք մարդկանց սպասարկում ենք, մշակութային սպասարկում իրականացնում ենք եւ միշտ մարդկային հարաբերությունները պատշաճ մակարդակի պահելու համար այցելուների հետ նկատի ունեմ, միշտ պիտի հիշեցնես այդ մասին ոմանց, որոշ աշխատողների կամ բոլորին։ Այնպես որ այդ ժողովները լինում են։ Ինչ առանձնահատուկ հատկանիշներ են հարկավոր հենց թանգարանային աշխատանք կատարելու համար։ Ես կարծում եմ, գիտեք, նայած ինչ պաշտոն զբաղեցնում ես ձեր պարագայում, իմ պարագայում նախաձեռնողականությունը, կարծում եմ, եւ ոչ միայն երևի այս ոլորտում անպայման պետք է նախաձեռնող լինես, պիտի լինես համարձակ, անշուշտ, եւ ոչ միայն ուզենաս ինչ որ բան անել, այլեւ իմանաս ինչպես դա անել։ Դա շատ կարեւոր է, որտեւ շատ լավ օրինակ առաջարկներով գալիս են կամ ծրագրեր ներկայացնում են, որ կարելի է թանգարանում իրականացնել կամ թանգարանի առանցքի շուրջ կամ Թումանյանի առանցքի շուրջ իրականացնել, բայց քայլերը չգիտեն։ Շատ կարևոր է, որ իմանաս ինչպես դա պիտի անես, ու շատ հստակ գնաս քո նպատակի եւ երազանքի հետեւից։ Ամեն դեպքում, եթե մեծ կոլեկտիվ է եւ ունեք շատ գործընկերներ, ենթադրվում է, որ նաեւ բարկանալու առիթներ եք ունենում։ Աշուշտ։ Ինչպես է դրսևորվում ձեր բարկությունը եւ ինչպես է հաղթահարում աշխատանքային խնդիրները։ Ընդհանրապես կառավարման տեսակետից թանգարանում հորիզոնական կառավարման մոդելը ներդրվեց իմ կողմից, ինչը ենթադրում է ընկերային, գործընկերային հարաբերություններ, այսինքն մենք բոլորս հավասար ենք մեր իրավունքների եւ ամեն մեկ իր պարտականության մեջ։ Արդարացնում է այդ մեթոդը։ Այո, արդարացնում է, որովհետեւ դա վստահություն ներշնչում է փոխադարձ, ոչ միայն իմ նկատմամբ, այլև իմ վստահությունը մյուսներին։
եւ ազատություն է տալիս։ Գիտեք, մարդ պիտի ազատ լինի, որպեսզի կարողանա թրիչքներ ունենալ։ Իսկ եթե այդու հանդերձ բարկանում եք, ինչ որ բան չի ստացվում։ Այո, շատ դեպքերում, ոչ թե որ չի ստացվում, գիտեք, միշտ կարող է չստացվել։ Չի գոհացնում։ Իմ բարկությունը որպես կանոն լինում է այն դեպքում, երբ որ զգում եմ, որ մի քիչ կոպտություն եղավ այցելուի հետ, մի քիչ, անգամ եթե կոպտություն չեղավ, գոնե ժպիտը չեղավ, դուք հասցնում եք անձնապես հետևել։ Անշուշտ ոմ ասում է, որ ես իմ սենյակում նստած գուցե ծրագրեր եք կազմում։ Չգիտեմ, բայց ես դա զգում եմ իմ, չգիտեմ, ողնաշարով։ Զգում եմ իսկապես, շատ կարևոր է մարդկանց հետ բարեհամբույր լինելը։ Եվ չմոռանանք, որ նաև թանգարանները կան, որովհետև կան այցելուներ։ Ձեզ հանգստի ժամ տալիս եք աշխատանքի ընթացքում։ Ոչ, չէ։ Նախ ընդհանրապես օրենքով մենք չունենք այդ ժամը, որովհետև մենք ավելի կարճ աշխատում ենք, 10:30-ից մինչև 5-ը, եւ այդ ընդմիջման ժամը շատ ազատ պիտի լինի, եւ այն մի ժամ, որ որպես կանոն տալիս են, չէ՞, աշխատողներին, այդպիսի հասկացություն չկա, որտեղ նախ հոսքը անընդմեջ է։ Մարդիկ, երբ որ կարող են մի 15 րոպե փախցնել, ասենք նախաճաշելու, սուրճ խմելու, թեյ խմելու կամ ուղակի դուք հասցնում եք փախցնել։ Չէ, ես չեմ հասցնում, բայց ես ընթացքում իմ սուրճը ամեն դեպքում սուրճը բաց չեք թողնում։ Այո, բայց դա զուգահեռ գնում է աշխատանքին, չի խանգարում։ Իսկ որն է ձեր գաղտնիքը ամեն ինչ հասցնելու, եթե իհարկե հասցնում եք, եւ արդյոք աշխատանքային օրվա ավարտին գոհ եք լինում ձեզնից, որ ամեն ինչ կարողացաք հասցնել։ Միշտ չէ, բայց երբ որ գոհ եմ լինում, ես շատ շատ առողջ եմ ինձ զգում։ Երբ որ կան բաներ, շատ գեղեցիկ ձևակերպում է։ Չէ, անկեղծ եմ ասում, գիտեք, երբ որ կան բաներ, որ կամ նույնիսկ ծուլության պատճառով, գիտես, որտեղ մարդ է, երբեմն այդ ծուլանում է։ Իհարկե։ Թեպետ ծուլությունը մահաց մեղք է, բայց այսինքն միշտ ես ինձ անձնապես շատ վատ եմ զգում ֆիզիկական առումով, ինձ անընդհատ մի բան խանգարում է, միտքը չի անջատվում, որ ես այս մի բանը կարող էի արած լինել եւ փակել այդ թեման, բայց չարեցի, որովհետեւ ինչ որ հիմար պատճառաբանություններ էլի վերեցի դրա համար։ Ձգտում եմ անշուշտ միշտ անել այն, ինչ որ այդ պահին հնարավոր է անել, այսինքն վաղվան չթողնել։ Դա շատ լավ ասացվածք է, չնայած դրա հետևորդները շատ չեն։ Հետևորդները շատ չեն, բայց կան դրա նաև հումորային տարբերակ, ասում է, այսօրվա գործը մի թող վաղվան, եթե կարող ես թողնել, վաղը չեմ ես։ Բայց երբ որ անշուշտ դու գործ ես անում եւ արդյունքը ակնհայտ է, ահրելի բավարարվածություն կա հոգեկան, որը նաև անդրադառնում է ֆիզիկականի վրա։ Այլապես դա վերաբերում է նաև ընտանիքին։ Անշուշտ ամեն հարցի, որևէ Իս մասնաբաժինը շատ է ժամանակի, որը տրամադրվում է ընտանիքին։ Ընտանիքին տրամադրվում է այնքան, որքան անհրաժեշտություն կա հիմա իմ ընտանիքի կողքին, ստեղծվել է մեկ այլ ընտանիք, իմ աղջիկը իր ընտանիքը ունի, այնպես որ ես այդ առումով համ ավելի ազատ եմ, որովհետև հա իր հոգսը ոնց որ թե, չնայած դա հոգս չի, լավ առումով հոգսը, ուղղակի ստանդարտ բառ օգտագործեցի, այո։ Բայց ամեն դեպքում անմիջական պատասխանատուն դուք չեք արդեն։ Այո, բայց դա որևէ բան չի նշանակում, ես հիմա այլ պատասխանատվություն ստանձնել եմ, եւ դա շատ հաճելի պատասխանատվություն է, այնպես որ իրենց որքան որ անհրաժեշտ է, ես կամ։ Եվ վերջին հարցը կխնդրեմ ընտրեք այստեղից, ընթերցեք եւ պատասխանեք։ Ձեր ընտրությամբ։ Հարց։ Եթե ձեր տան բակում ծարտ ընկելիս մի կարաս ոսկի գտնեք, ինչ կարեք, ես շատ Թումանյան անսպասելի։ Իդեք համընկնում է, գիտեք, բոլոր հարցերը լինում են շատ տիպական հյուրերին։ Ահա, հասկանալով, որ Կամու բերածը Կամին էլ տանում եմ, այսինքն եթե ես դա իմ վաստակով, իմ աշխատանքով չեմ վաստակում, այո, ուրեմն ես պիտի անպատճառ մասնաբաժին հանեմ այլոց։ Ովքեր կլինեն նրանք։ Դրանք կլինեն երեխաները, ասենք թե զինվորները կլինեն, գուցե ծերերը կլինեն, մի մասը ես գործի մեջ կներդնեմ, որտեղ ես ունեմ ծրագրեր, որ ոսկու պակասության պատճառով չի իրագործվում դեռևս։ Դեռևս, այո, բայց այդ գործը
կբերի եւս ոսկի, այդ ոսկին նորից ներդրում կարվի եւ ի վերջո Հայաստանը ոտքի կկանգնի մեր տնտեսությունը, իմ բաժնով, իմ մասով ես կնպաստեմ շատ ավելի շատ, ավելի արագ Հայաստանի տնտեսության կայացմանը։ Շնորհակալ եմ շատ հաճելի զրույցի եւ հետաքրքիր ժամանակի համար։ Շնորհակալ եմ։ Այս առավոտ ես սրճում եւ զրուցում էի Թումանյանի թանգարանի տնօրեն Նարինե Թուխիկյանի հետ։